Հիմա թերդարի լսմում գաղափարի տեր մարդիկ ենք, ասում ենք գլուխ ենք ողում, որ մեր չիրը դավաղ կիստես չենք ան, բայց կոնկրետ առաջարկներ իրոք չկա։ 9 տարի առաջ, երբ որ ես սկսեցի զբաղվել չոր մրգերի արտադրությամբ, հայկական չրեր բրենդային արտադրությունը, իմ շրջապատը մի քիչ ակնածանքով նայեցին, խմծիծաղոտ է չիրա էլի, էդ ինչ ա, բայց երբ որ անցել է 9 տարի, արդեն ես հստակ համոզված եմ, որ չոր մրգերի արտադրությունը, չոր մրգերի արտադրությունը գյուղատնտեսության ստրատեգիական ճյուղերից մեկն է կազմում։ Եթե ոչ ամենակարևոր ստրատեգիական ճյուղերից մեկ, հիմա հիմնավոր է միտքս։ Ուրեմն չոր մրգի արտադրությունը դա այն միջանկյալ գյուղատնտեսական մթերքների միջանկյալ հորիզոնականն է կազմում, որտեղ երկու դասի կոմերցիոն պրոդուկտներ են առաջանում գյուղատնտեսության արդյունքում։ Մեկ, արդեն իսկ բնամթերք որպես կոմերցիոն պրոդուկտ, որը վաճառում են Ռուսաստանում թարմ մրգի տեսքով, մեկը կոնսերվացման պրոդուկտ է, իսկ չոր միրգը այդ երկու դասերի միջանկյալ մասն է։ Հիմնավորեն թվերով, ասենք եթե ադրենք 500 դրամով ծիրանը վաճառում են Ռուսաստանին, 50 դրամով վերցնում են ջենի համար, չոր միրգ արտադրողը վերցնում 150, 200, 300, այսինքն բացի նա, որ ինքը մի հատ հստակ ուղղություն է իրանից ներկայացնում, այլ նաև գյուղատնտեսության համար էլի ինքը հավելյալ միջոցներ ներգրող բան։ Ուստի այս առումով պետք է նաև ստրատիկ աչքերով, ստրատեգ ուղղությամբ ու բացատրեմ, թե ինչ եմ ես պահանջում անձամբ ես մեր կառավարությունից անձինս ձեր կապի միջոցով։ Ես վախեցա ազդում։ Չէ, ասեմ, իդեալս ձեզ։ Ուրեմն շատ ճիշտ նշվեց, որ շատ ճիշտ նշվեց, որ ինչ եք ստեղծել։ Ես ինքս սովետական սերունդի ազնվորություն եմ, ծառայել եմ սովետական բանակում, այնտեղ օր չկար, որ մեզ կամպոտ չտային։ Ինչու մեր կառավարությունը որպես բնամթերքի ձևով իր տենդերային ցանկում չներառում չոր միրգը, որի արդյունքում մեր զինվորը նախ ունենա բարձրակարգ հարուստ էլեմենտներով պրոդուկտ, ինչու չէ նաև էժան պրոդուկտ։ Այսօր, հա, այդ հարցը ինչու չէ։ Եթե մենք վերցնենք ստեղ այդ 5421 եւ այլ թվերին, ես չեմ տիրապետում, ես ինքս միջին չիր արտադրող եմ, ես շատ ներդրումներ եմ անում այդ չոր արտադրողին, դեռ մինչև հիմա ես ոչ մի շարժ չունեմ դրանից, որովհետև մեկ այլ տեղ աշխատում եմ, միջոցները բերում եմ, դրում եմ այդտեղ։ Հիմա ինչ է ստացվում։ Ստացվում է, որ մեզանից յուրաքանչյուրին այսօր ինձ էլ հետը վերցրած, հետաքրքրում է, որ մեկը լավ գնով մի 500 կիլո չի առնում։ Վսյո, դրանով մեր տնտեսական հարցը լուծում ենք, բայց այդպես չի։ Մեր, եթե մենք սենց գնանք, կպակասեն չոր արտադրողները, կպակասի կուլտուրան, կպակասի նման արտադրություն։ Նշանակում է, տնտեսվարողներ ենք մենք, մենք պետք է հարստանանք, որ եւ նմանատիպ ապրանքներ կարենանք տանք, եւ բորակը, եւ այլ բոլոր հարցերին կարենանք պատասխանել։ Ցուցահանդեսներին մասնակցեք։ Այն արտահանումները, որ դուք ասում եք, այդտեղ թվերը, ես մի քիչ ինքս ֆինանսիստ տնտեսագետ եմ, մի քիչ կասկածում եմ, որ օֆիցիալ պայմանագրային ձևով արտահանում։ Անձամբ մեկը ես եմ արտահանում, լևի ձևով, անձնական կապերի շնորհիվ, չգիտեմ ինչ ձևով, ոչ մի նորմալ, սենց ասեմ, ապրանքակարգավոր ու դաշտ չկա, ինչի համար, որովհետև թույլ ենք, աղքատենք և չունենք այդ ապրանքը։ Մեզանից յուրաքանչյուրը հիմա պետք է այնքան ֆինանսապես հզոր լինել, որ ցանկացած կամայական կետի համար ինքը վեր կենար ու պատրաստ է։ Եթե մենք ուզում ենք միջին կարգի 20 տոննա, ոնց որ դուք ասեցիք, ապրանք տանք, մենք առնվազն այդ 20 տոննայի համար պետք է ունենանք 60 տոննա չիր համախառը, որտեղից միջինը բերենք տանք։ Այդ մեկ։ Երկրորդը, ինչ հատ է ունենում ներքին շուկայում։ Ներքին շուկայում տեղի է ունենում մի հատ ահավոր վիճակ։ Նու չեմ ուզում որևէ մեկին ես բանը փնովեմ, բայց հայկականի տակ եւ թուրքականը եւ պարսկականը վաճառվում է, արդյունքում երևում է հայկական, արդյունքում պարսկականը կամ թուրքականը դառնում է անհրաժեշտություն այս շուկայի համար։ Հիմա ես ուզում եմ, որ տնտեսական օրենքները խախտի մեր պետությունը այդ մասով, ու բռունցքով արգելի ընդհանրապես ոչ թե չամիչը, այլ չիրը Հայաստան ներմուծելը։ Մի քիչ չիր չենք ուտի, գդառնային ցուցանիշը 0.4 զրոուտի փոխարեն։ Չենք մահանա, չէ, բայց բոլորս կամաց կամաց ոտքի կկանգնենք։ Մենք սկսենք
հստակ ձևով երկրորդ խնդրանքս, որ կառավարական որոշում արգելվի, ինչքան էլ որ գայթակղի չէ, ինչքան էլ որ շահութաբերվի, դա ժամանակավոր է։ Արդյոք ջան, իրավունք չունենք, մենք համաշխարհային կազմակերպության անդամ ենք, արգելել չենք կարող, ուրիշ ճանապարհ կա։ Արգելել շտրիխ բ կետով, չգիտեմ ինչ անել, ձևի անել։ Մաքսատուրքը պետք է բարձրացվի։ Այո, այդ ես ասում եմ շտրիխ բ կետով, ինչ ուզում եք անել։ Ես արդեն քիչ առաջ իզում չտվեցի, մաքսատնով չի անցնում, ոնց որ դես լևի անցկացնում։ Եթե որևէ մեկը ինձ կապացուցի, որ առանց մաքսատան ոչ մի ապրանք չի մտնում Հայաստան, ես գլուխս կդնեմ պլախային, ամբողջ ճիրը գալիս է լևի։ Լավ, հիմա ես ինձ ասեմ, լավ, եթե դուք ասում եք դες չի, ես արտադրում եմ չոկոչի բրենդով product։ Ինչ է իրանից ներկայացնում։ Չիր ընկույս վրա գլազուր։ Այդ product-ը, երբ որ օգտագործում եմ իմ չիրը, շատ թանկ է ստացվում։ Չեմ հասկանում, որ այդ լևի ձևով պարսկական, թուրքական բերեմ, այդ նույն բանն անեմ ու գոռամ, որ դա հայկական է։ Կարելի է, չէ՞, հստակ ցենց գծեր գրել, որ ասել չէ եւ չէ, որ ինչ կազմակերպություն ուզում ենք լինել։ Թեկուս մաքսատուրքը բարձրացնել։ Հետո դի հետեւի դրա։ Բանը։ Դե եթե հավաքվել ենք, ուզում ենք այդ լծակները փոխանցել։ Ուղղակի այստեղ դներեք, ես ուղղակի մեկ նա բանը միջոր դահլիճ ասել, որպես առաջին միջազգային կազմակերպության անդամ